Նախագիծը վերաբերում է արտակարգ իրավիճակների պայմաններում արտակարգ դերություն հայտարարելու դեպքում 3 առնվազն 3 ամսով ֆիզիկական անձանց, վարկառու ֆիզիկական անձանց առանց տոկոսների հաշվարկման վարկային արձակուրդ տրամադրելուն առանց տոկոսների հաշվարկման։ Եվ ուզում եմ մեջ բերել հետևյալ հայտնի խոսքերը. Քաղաքացիները գտնվում են գերության մեջ։ Այսօր Հայաստանի Հանրապետության տասնյակ, եթե ոչ 100 հազարավոր քաղաքացիներ բառից բուն իմաստով ճկռում են բանկային ժամկետանց տոկոսների տակ։ 15/04/2018 թիվ Նիկոլ Փաշինյան։ Երկիրը վերած, մեկ այլ ցիտատ, երկիրը վերածել եք Լոմբարդի, եւ տպավորություն է, որ բացի իշխանական իրենց օժանդակ օղակների տիրապետման տակ գտնվող գույքից ու ունեցվածքից երկրում էլ չի մնացել չգրավադրված որևէ գույք։ 16/10/2015 թիվ ձեր խոնարհ ծառա Տիգրան Ուրիխանյան։ Որպես ընդդիմադիր, անկախ падգամավոր, ես մտածեցի, որ այո, բանկային համակարգը, որն ինչպես հանձնաժողովում քննարկելիս նշեցի, հանդիսանալով ալեգորիկ փոխակերպման մեջ գայլերի ոհմակ վարկառու արագիլների նկատմամբ ծրտարարության ժամանակ համեմատության մեջ քննարկման դեպքում անշուշտ պիտի կրի ավելի մեծ դժեր, քան կրում են արագիլները, վարկառուները, որովհետև այդպիսինն է իրավիճակը սոցիալ-տնտեսական նկատառումներից ելնելով եւ պաշտպանելով երկիրս իշխանություններին, նաեւ ժողովրդին, բանկային գայլական բանկային համակարգից, որը միշտ եղել է պրոբլեմ, միշտ եղել է խնդիր, միշտ եղել է գերակա ու դոմինանտ իր որոշումներում, իր շահերում, իր շահերի իմաստով մեր երկրում, վերցել եմ ինձ վրա այդ հարվածը բանկային համակարգի դեմ հանդիման դուրս գալու, հուսալով, որ նաև իշխանությունները կաջակցեն, եթե կան թերություններ այս նախագծում, միգուցե հաշվարկային, տնտեսական, իրավական եւ այլն կաջակցեն, կլրամշակեն, կկարգավորենք եւ խնդիրը այդուհանդերձ կտանենք լուսման ճանապարով, բայց ցավում եմ, որ հանձնաժողովում ընդամենը 3 դեմ, սակայն 4 ձեռնպա բացառապես իմ քայլական հարգարժան գործընկերների քվեարկությամբ, ցավոք ընդդիմությունից ներկայացիչներ չկային, ակառակ դեպքում կարծում եմ նախագիծը կանցներ, այն չստացավ դրական եզրակացություն։ Եվ ուզում եմ շեշտել, որ սա քաղաքական դիրքորոշմամբ բերված նախագիծ է, ճիշտ այնպես, ինչպես իմ հարգարժան գործընկեր, նախկին ընդդիմադիր падգամավոր, այժմ վարչապետ աշխատող Նիկոլ Փաշինյանը բերեց նախագիծ ելք խմբակցության կողմից, բերեց նախագիծ Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալու վերաբերյալ եւ ներկայացում էր դա որպես քաղաքական դիրքորոշում։ Այո, այսպիսինն է իրավիճակը Հայաստանում։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Համակարգի վերաբերյալ Գևորգ Պապոյան։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ առաջին հերթին մեր քաղաքացիներին դիմել, որովհետև մեր քաղաքացիները եւ այն մարդիկ, ովքեր հիմա մեզ լսում են, այդ մարդկանց մեջ կան եւ վարկառուներ, եւ ավանդատուներ։ Ընդ որում, պաշտոնական վիճակագրությամբ դրանց թվերը գրեթե հավասար են։ Իսկ բանկերն ինչ են անում, մի մասից բնակության ավանդատուներից վերցնում են գումարը եւ տալիս են վարկառուներին։ Եթե մենք 3 ամսով վարկառուների տոկոսներ չենք հաշվարկում, ուրեմն ենթադրվում է, որ այդպիսի նախագծով 3 ամիս ավանդատուներին տոկոս չի վճարվելու, 3 ամիս ավանդատուներին իրենց մայր գումարը չի վճարվելու, 10,000-ից ավել աշխատող կա բանկային համակարգում, 3 ամիս միգուցե աշխատավարձ չի վճարվելու, եւ ընդհանրապես կարող է պարզվել, որ օրինակ մեր քաղաքացիները կարող են քարտը մտցնել բանկոմատ, տեսնել այնտեղ փող չկա, որովհետև եթե վարկառուները չեն կատարում իրենց պարտավորությունները բանկի առաջ, ապա բնականաբար դա բանկերն էլ չեն կարողանալու կատարել իրենց պարտավորությունները իրենց քաղաքացիների սպառողների առաջ։ Հետևաբար այս նախագիծը ոչ միայն ինքը իրավական առումով խնդիրներ ունի, այլ նաև մեր տնտեսական անվտանգության լրջագույն խնդիրներ է առաջացնելու, եւ որպեսզի մենք զերծ մնանք այդպիսի խնդիրների առաջացնելուց, ես հորդորում եմ արագ դեմ քվեարկենք ու անցնենք առաջ։ Շնորհակալություն։ Հարման կարգի վերաբերյալ Տիգրան Ուրիխանյան։ Օ՜, իմ սիրելի իշխանության ներկայացիչներ, ի՞նչ եք պաշտպանում բանկերին։ Ոչ, հարգարժան բարեկամներ, ավանդները պիտի տան, իսկ վարկեր օրենքի ուժով, եթե կընդունենք, չպիտի, այսինքն տոկոսներ չպիտի հաշվարկեն, որովհետև բանկերն ունեն գերշահույթներ, ի՞նչ կապ ունի ավանդների հետ։
Կանադրական կապիտալ ունեն, շրջանառություն ունեն, գերշահույթներ ունեն, սա լսում են բոլորը, 1,650,000 վարկառու ունենք, լսում են բոլորը, վարչապետն ասել է, այո, լավ է կարե, չեզ օգացրել եք, բայց տուժու տուգանքի մասին չի խոսք, է, վարչապետն ասել է, ճգռում են բանկային ժամկետանց տոկոսների տակ, սրա մասին է խոսքը, շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ այո, այո, շատ կան և անշուշտ ձեզել, կենտրոնական բանկին էլ անցած օրը խոստացել են փոխանցել մարդկանց տվյալներ, որոնք բացահայտ գերում են հարուրներով են, ոչ թե 1-2-4, որոնք խնդիր ունեն, շնորհակալ եմ. Վիարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Ուրիխանյանի կողմից ներկայացված արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքում լրացում կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը 7-րդ գումարման 4-րդ նստաշրջանի օրակարգ ընդգրկելու մասին հարցը քվեարկություն Կոնգ 29 դեմ 78 ձեռնպահ 2 որոշումը չի ընդունվել և